Պատկերացրեք, ակտիվ է ընդրատեղամասը, դեռ առանց ընդրող չի մնացել։ Սկսման պահից, ժամը 8:00-ից անընդհատ ընդրողները գալիս են։ Պապիկը երկար ժամանակ չի կողմնորոշում, թեպետ մենք այլ ընդրողի խնդրել ենք օգնի պապիկին։ Դեռ չի կողմնորոշում, չգիտենք։ Արդեն չէ, փառք ասո, արդեն կողմնորոշվեց, տեսնում ենք, որ արդեն կողմնորոշվեց, ընդրությունը կատարվեց, համենայնդվես մենք չենք կարող զրկել իրեն ընտրելու իրավունքից, իր սամանադրական կաշկը չենք կողմնենք։ Ոչ մի միջադեպ չի գրանցվել, ոչ մի խնդիր չենք ունեցել, դրա ամեն ինչ նորմալ, շատ խաղաղ ընթանում է։